Աղամնոյի բնակիչները 19 նոր ունեն գյուղից հեռանալու համար։ Իրանց ասելու ասմա միջև ամսի 25-ն է, որ արդեն ռուսական բանակը դուրս է գալու։ Խաղաղապահները գնալու են, ադրբեջանական զինուժը մտնելու է Աղավնո։ Արցախի տարածքային կառավարման նախարարն է Ասիա Ռուստամյանին ու նրա համագյուղացիներին այսօր հանդիպման կանչելու հայտնել լուրը։ Հանդիպումից առաջ էլ պարզեր, թե ինչ են լսելու։ Դպրոցի դահլիճում լարված դեմքեր են, ինչ են անելու հետո։ Նրանք, ովքեր կընտրեն Արցախի Հանրապետության տարածքը, այնտեղ կստանան բնակարաններ, մինչև բնակարան ստանալը ժամանակավոր կացարաններ, կտեղավորվեն, ովքեր Հայաստանում, նմանապես Հայաստանում, եթե վերաբնակիչներ են, կստանան սերտիֆիկատ տուն գնելու համար, իսկ ժամանակավոր մինչև սերտիֆիկատի ստանալը վարձի փոխհատուցում կստանան։ Գյուղի բնակիչները հուսահատ մտան հանդիպման, էլ ավելի հուսահատ դուրս եկան։ Ամենուր վարձով տները թանկացել են, իսկ պետության տրամադրած սերտիֆիկատով ոչ ոք չի հաջողացրել տուն գնել։ Լսել են Լաչինից ավելի վաղ հեռացածների չարչարանքների մասին։ Թող իրանք մանգան առնեն տունը տանի։ Քեզ է մեկին է մեկ։ Առաջինը զոհված, չարելու։ Առաջինը զոհված է, որ մնաց։ Չարելու։ Ոչ մի բանկ այս սերտիֆիկատը չի վերցնում ու գործած չի անում, դուք պատկերացնեք։ Գյուղի հրատապ տարհանման հարցն առաջացավ Լաչինից հեռանալու Բաքվի պահանջից հետո։ Միջանցքը փակվելուց հետո Աղավնոն հայտնվում է ադրբեջանական շրջափակման մեջ։ Մինչև այս Արցախի նախագահը հայտարարում էր, թե բանակցում են Աղավնոյի համար։ Մարիամ Հակոբյանն ապշած է, եթե պիտի հեռանայինք պատերազմից հետո, այսինչ շինարարություն սկսեցի գյուղում։ Դպրոցը հիմնովին նորոգեցին, մանկապարտեզ են կառուցում։ Երկու տարի պահեցին ստեղ, որ էլի փողեր լվանային ստեղ։ Մեր աչքի առաջ փողեր լվանային։ Հիմա ամեն ինչ պիտի թողնեն, բնակիչները նաև հրահանգավորվել են, տները թողնել անվնաս, անխախտ։ Ոչ մի բան, բացարձակ, ոչինչ ձեռք չտաք։ Ձեզ տրամադրվելու է մեքենաներ, որ դուք ձեր վեշերը հանեք։ Նախարար Խանոմյանը չի հասկանում, ինչու են մարդիկ ցանկանում կրակի տալ տները հեռանալուց առաջ, չի կասկածում, որ այդ տները պետք են գալու։ Ես վստահ եմ, որ մի օր վերադառնալու ենք այստեղ, դրա համար պետք է պետական կառույցներ ուժեղացնել, պետք է համապատասխան նպատակ դնել ու գնալ այդ նպատակի ուղղությամբ, ոչ թե մտածել թալանելու, քանդելու, չգիտեմ, վառելու մասին։ Ասիա Ռուստամյանը 92-ին Մարաղայից է հեռացել, հիմա ստիպված է դուրս գալ Աղավնոյից, ասում է, եթե հեռանում է, ապա միայն մեկ ուղությամբ, դեպի Երևան, որտեղ եռաբլուրն է, այստեղ այս պատերազմում զոհված իր կրտսեր որդու Սասունի Շիրիմն է։ Ասիա Ռուստամյանն ասում է, ծանր է հեռանալ Աղավնոյից ու այն տնից, որտեղ մեծացել է որդին, որտեղ միշտ սպասում է որդուն։ Երեխուս եմ հիշում, որտեղով գնաց, որտեղ քնեց, միշտ ես աշկս դեպի ճամփանա, որ ես այդ դուռը կբացվի, երեխաս կմտնե, ես դեռ այդ հույսով եմ ապրում։ Սա ինձ համար շատ, կարելի ասած, մի հատ երկրորդ հարվածն արել, որ ես իմ տունս, իմ երեխուս ապրած տեղը թողում գնում եմ։ Աղավնոն Աղավնո գետի ափին է, միանման կարմիր տանիքներով տներում ապրում են շուրջ 200 հոգով։ Մենք պարում էինք և կրկին կպարենք, Աղավնոյի երեխաներն են գրել դպրոցի գունավոր պատին, հենց այս շենքում էլ տեղեկացան, հեռանալու են։